Չեք հասկանում, որ պետք է գիտական մթնոլորտ եւ միջավայր ձևավորել, իսկ դա ձևավորվում է տասնյակ տարիների ընթացքում։ Պատճառը շատ պարզ է, կիրթ մարդը միշտ ավելի մեծ քանակի գումար է կարողանում վաստակել։ Կիրթ հասարակությունը պաշտպանված հասարակություն է։ Եվ ամենակարևորը կիրթ հասարակությունը արժանապատիվ հասարակություն։ Հաշվի առեք, թանկ եք վճարելու այս ամենի համար, որովհետև գիտության ոչնչացումը բերելու է կրթության անհապաղ դեգրադացիայի, իսկ դրա հետևանքը լինելու է անվտանգային համակարգի փլուզումը։ Հարցը շատ հետաքրքիր էր տրված, ինչ է Հայաստանում լավ պայմաններ են ստեղծում գիտնականների համար։ Այսօր կրթությունը եւ գիտությունը դա քաղաքական գործոն է, ոչ տնտեսական, ոչ այլ, դա քաղաքական գործոն է։ Պետք է 25-30 տարի մշտապես ձեր հնայի բավականին զգալի տոկոսը ներդնեք գիտության եւ կրթության վրա, փորձեն հասկանալ գիտությունը ինչի համար է պետք եւ ինչպես պետք է այդ ոչ թե թերաֆինանսավորել եւ հետո դժգոհել, այլ նորմալ ֆինանսավորել, ծաղկաքաղ անել եւ արդյունքում ասել այս արդյունքները պետությունը չունի կիրթ համայնք, այդ պետությունը ոչնչացվելու է։ Կրթական համակարգ, դպրոց, բու եւ ամեն ինչի գագաթին կանգնած գիտական հանրություն։ Այդ երամիացությունը երբ լինում է, համակարգը աշխատում է եւ հասարակությունը դառնում է չափազանց կրթված եւ պաշտպանված։ Մենք կսկսենք զարգանալ ճիշտ եւ կիրթ մարդը հասարակության կողմից կընկալվի ոչ թե ինչ-որ մի դոձիկ, որի վրա կարողա ծիծաղեն, ասում են շատ պարզ բան։ Ուսուցիչը ստացավ այնքան իրավունք, ինչքան падգամավորը, այնքան գումար, ինչքան նախարարը եւ այնքան հարգանք, ինչպես կայսրը։ Մեր պետական այրերը դեռ բավականաչափ կրթական ցենզ չունեն, որ այդ ամենը հասկանան։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, շատ շնորհակալ ենք մեր հաղորդման հրավերը չմերժելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Այսօր կարծում եմ կարողանանք խոսել տարբեր գիտության վերաբերվող, գիտության գործի կազմակերպման վերաբերվող տարբեր խնդիրներից, բայց կուզեի հաղորդումը սկսենք մի դրական նոտայով, վերջերս ես շատ մեծ սիրով կարդացի ձեր գոլեգայի, ձեր համալսարանի աշակերտի Դավիթի խոշոր հաջողության մասին։ Կարող եք ավելի մանրամասն ներկայացնել աշխատանքը Դավիթի, ինչու՞մն է հաջողությունը ու ինչքանով է կարևոր այդ հաջողությունը մեր գիտական կյանքում։ Խոսքը գնում է Դավիթ Հայրապետյանի մասին, Սլավնական համալսարանի ընդհանուր ֆիզիկա եւ քվանտային նանոկառուցվածքների ամբիոնի վարիչի, ով արժանացավ 2020 թվականի Գալիանո Դենարդոյի մրցանակին։ Դա շատ հեղինակավոր միջազգային մրցանակ է։ Մրցանակը շնորհում են միանգամից երկու խոշոր կազմակերպություններ՝ օպտիկայի միջազգային հանձնաժողովը եւ Աբու Սալամի անվան տեսական ֆիզիկայի միջազգային կենտրոնը, եւ մրցանակը շնորհվում է մինչեւ 40 տարեկան երիտասարդ գիտնականներին օպտիկայի եւ ֆոտոնիկայի ոլորտում զգալի ներդրում ունենալու համար։ Տեսական աշխատանքներ միայն թե Դավիթը ներկայացրել է տեսական աշխատանքների մի որոշակի ուրեմն համախումբ եւ այդ աշխատանքները նվիրված են եղել այսպես կոչված արհեստական ատոմների կամ այլ կերպ ասած քվանտային կետերի օպտիկական հատկություններին։ Դա նանոկառուցվածքների մի մեծ դաս է, որը որ այսօր հանդիսանում է չափազանց խոստումնալից համակարգերի մի ընտանիք, որոնք որ կարող են դառնալ եկող սերնդի օպտո եւ նանոէլեկտրոնիկայի սարքավորումների տարային հենք։ Եվ այդ տեսանկյունից նման համակարգերի ուսումնասիրությունը չափազանց կարևոր խնդիր է եւ հատկապես օպտիկական հատկությունները չափազանց մեծ հետաքրքրություն են առաջացնում, որովհետեւ նրանք անմիջապես կարող են կիրառվել օրինակ լազերային տեխնիկայում, տարբեր տեսակի ընդունիչների եւ տվիչների ստեղծման գործում, զենքերի ստեղծման գործում, բնականաբար ռազմական ոլորտում, լուսադիոդների ստեղծման ոլորտում այսօր շատ կարևոր հետազոտություններ են կատարում, որովհետև մասնավորապես ցույց է տրված, որ եթե քվանտային կետերի հենքի վրա ստեղծում են լուսադիոդներ, նրանց աշխատանքի տևողությունը մոտարապես 75000 ժամ է, այսինքն չափազանց բարձր էֆեկտիվության շատ արդյունավետ համակարգեր են ստեղծում,
եւ Դավիթի աշխատանքները դա ակադեմիկոս Էդվարդ Ղազարյանի գիտական խմբի այսպես ասած մի մեծ խնդիրների դաս է, այդ դպրոցը մի քանի տիպի խնդիրներ է դիտարկում, որոնք որ վերաբերում են քվանտային կետերին, դա օպտիկան է, դա վիճակագրական, այսպես կոչված ջերմադինամիկայի մագնիսական հատկություններն են ուսումնասիրում այդ համակարգերի, նրանց բարդ կոմպլեքսները, կուլոնյան խնդիրները, էքսիտոնային, բիէքսիտոնային համակարգերն են ուսումնասիրվում այդ համակարգերում եւ դա մի աշխատանքների դաս էր, որոնք որ թույլ տվեցին մի շարք եզրակացություններ արել, նաեւ այդ թվում այդ աշխատանքներից մեկը մի տեսություն էր, որը որ կանխատեսվել էր դեռ 2013 թվականին մեր գիտական խմբի կողմից, այսպես կոչված կոնի երևույթը բարդ համակարգերում գիտական դետալների մեջ չեմ կարծում որ լսանի մեծ մասը կարողանա տանկանալ, շատ հետաքրքիր է։ Այսպես մի հատ պրիմիտիվ հարց տամ։ Ասացիք, որ այդ տեսական աշխատանքը ֆունդամենտալ կարևորություն ունի այս ոլորտում, որը հանդիսանալու է հաջորդ սերնդի օպտո, նանո տարբեր սարքերի, չէ, տարբեր համակարգերի հիմքը։ Գիտեմ, որ հարցը շատ գրագետ չի, բայց այնուամենայնիվ երբ եք սպասում այդ համակարգերի ինդուստրիա կամ մեր կյանք մուտք գործելը, քանի տարուց։ Գիտեք, դա դժվար է։ Հասկանում եմ, այնուամենայնիվ որոշակի կարծիք։ Դե եկեք ես օրինակ բերեմ։ Սրանից մոտավորապես 5 տարի առաջ Philips ընկերությունը ուրեմն հիմնարար հետազոտությունների համար հատկացրել էր մոտավորապես 20 միլիարդ դոլար գումար, որոնք որ նրանք պետք է ծախսեին հետագա մի 10 տարվա ընթացքում այդ հետազոտությունների եւ ենթադրվում էր, որ արդյունքը նրանք կտեսնեն մոտավորապես 30 տարվա ընթացքում։ Այդ կերպ ասած, դա բավականին հեռահար հետազոտություններ են, որոնք միգուցե շոշափելի արդյունք անմիջապես չեն տալի։ Բայց երկար ժամանակ, դե տեսեք, երբ խոսքը վերաբերվում է օրինակ Ալֆերովի խմբի հետազոտությունների մասին, ովքեր որ Նոբելյան մրցանակ ստացան եւ նույն Ալֆերովը համարվում էր, այո, չափազանց հաջողակ գիտնական, որովհետեւ նա մի անձ է եղել, ով ինքը սկսել է հետազոտություններ, որոնք կրել են միգուցե չափազանց абստրակտ բնույթ, բայց ի վերջո եկել է նրա, որ այդ հետազոտությունների հիման վրա ստեղծվել են օրինակ լազերներ։ Այո, այո։ Դա տևել է մոտարապես 40 տարի։ Այսինքն ժամանակահատվածը երբեք հնարավոր չի կանխատեսել։ Գիտությունը երբեք, այսպես ասած, գծային սկզբունքներով չի։ Հետաքրքիր թե ինչքան կարևոր է այս դպրոցի առկայությունը, թեկուզ 10 տարվա, 20 տարվա, նույնիսկ 30 տարվա կտրվածքով, երբ որ նոր տեխնոլոգիական հնարավորությունների այդ կան ու նոր շուկաներ հետևաբար առաջանան, ինչքան կարևոր է այս դպրոցների առկայությունը, որ մենք կարողանանք այդ շուկաների մաս կազմել։ Այո, դե դրա համար պետք է նաև մեկ շատ կարևոր հանգամանք լինի մեր պետության մեջ, պետք է լինեն բարձր տեխնոլոգիական ոլորտում աշխատող մենեջերներ։ Այսինքն մարդիկ, ովքեր որ կարողանում են բարձր տեխնոլոգիական ոլորտի շուկան վերլուծել, հասկանան տենդենսները, ինչպիսի զարգացում է այդ շուկան ապրում եւ ըստ դրա կարողանան նաեւ օգնեն հետազոտողներին ինչ որ առումով ուղղորդելով այդ հետազոտությունները այս կամ այն ուղղությամբ։ Դա ինքնին ենթադրում է, որ լրջագույն կրթություն պետք է այդ մարդիկ ունենան, որովհետև բացի զուտ տնտեսագիտական գիտելիքներից նրանք պետք է նաև որոշակի հմտություններ ունենան տեխնոլոգիաների ոլորտում։ Եվ ես կարող եմ ասել, Արամ ջան, օրինակ այդպիսի մենեջերներ պատրաստում է MIT-ն։ Օրինակ նույն Չուբայսը, որ Ռոսնանոյի ղեկավար դառավ, ինքը անցել էր այդպիսի կուրսեր MIT-ում։ Հասկանում եք, եւ ըստ էության պետք է այսինքն իրականում հենց պետք է կոնկրետ գործուղել մարդկանց պոտենցիալ, պետք է լինեն մարդիկ, որոնք կարողանան ստանալ համապատասխան կրթություն, ունենան գիտելիքներ նաև այդ ոլորտում, որովհետև դե եկեք զուտ գիտության վրա օրինակ չբերենք, ասենք զենք վաճառելը դա չափազանց լուրջ գիտություն է, որովհետև դուք պետք է կարողանաք հասկանալ, ես կարծում եմ այո։ Դա կիսակադակ է, բայց այն որ գիտական գործի մենեջմենթը պետք է լուրջ սովորել ու պետությունը իրականում հետաքրքիր է, երբեք չէինք մենք անդրադարձել այս կետին, բայց պետք է հասնել դրան երևի, խոստումնալից մի քանի հոգի հենց Հայաստանից լրջագույն կրթություն ստանան այդ ոլորտում, որոնք հետո ղեկավարեն մեր մաս կազմեն ոլորտի կառավարմանը։ Մի ժամանակ
կար այսպիսի աբսուրդային իրավիճակ Հայաստանում, որը ինձ չափազանց զայրացնում էր, գալիս էին ասում են, դե գիտեք, դուք գաղափար ունեք, օրինակ, այսպիսի մի բան եք առաջարկում, սարք։ Դե հրաշալի է, այդ սարքը դուք ունեք, մի լավ փորձեք հետազոտել շուկան, տեսեք թե ինչ սեգմենտում դուք տեղ ունեք, նայեք տեսեք թե ինչ հնարավոր տնտեսական շահեր կան կամ կորուստներ եւ այլն, որ կարողանաք այդ վաճառել։ Ես մի անգամ հարց տվեցի այդ տեսությունը զարգացնող իմ գոլեգաներին։ Ասացի դա ձեզ չի հիշացնում իրավիճակ, որ տնտեսագետ գա, ասի գիտես, լավ օրինակ ֆոտոընդունիչներ կան, որ կարող ենք վաճառել SSS ուղղությամբ։ Իրանք էլ ասեն ապրես, լավ է որ գտել ես, դե նստի այդ ֆոտոընդունիչը ստեղծի։ Ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի։ Եթե գիտնական ինչ-որ մի բան ստեղծել է եւ այդ ամենը կարող է իրացնել, ապա պետք է լինի մասնագետ, ով առավել լավ եւ արդյունավետ կերպով այդ ամենը կարող է կազմակերպել։ Իսկ դա պետք է անեն հենց մենեջերները, որոնք պետք է հասկանան ինչ է նշանակում գիտատար արդյունաբերություն, տնտեսություն եւ համապատասխանաբար շուկա։ Ես ես հավաստիացնում եմ, որ դա շատ հզոր, շատ հարուստ շուկա է, շատ դաժան օրենքներով եւ նման շուկայում իր ուրույն տեղը ունենալը դա չափազանց բարդ խնդիր է եւ դա պետական մասշտաբի գործ է, որովհետեւ պետությունը պետք է այդ հանձնառությունը իր վրա վերցնի եւ փորձի այդ process-ը ոչ թե ուղղորդել, բայց համենայն դեպս նպաստել, որ այդ ամենը տեղի ունի։ Հասկանալի է։ Ձեր խմբում հենց Դավիթենց խմբում ես գիտեմ, որ դուք նաև շահել եք շատ մեծ գրանդիոզ Horizon 2020-ի գրանտ, ճիշտ է։ Եթե կապորցենք մոնետիզացում չի, բայց գրանտ գրել է ինքն իրենով ուրիշ գիտություն է ու հաջողվել է ձեր խմբին։ Ես ասեմ, Արամ ջան, ես ձեզ ասեմ միանգամից։ Ուրեմն առաջինը մենք շահել ենք ուրեմն քվանտային ինֆորմատիկա եւ քվանտային օպտիկայի ոլորտներում հետազոտություններ կատարելու համար այդ գրանտը, ինչպես տեսնում եք, քվանտային բառը այստեղ հանգուցային նշանակություն ունի եւ ես իմ որոշ հարցազրույցներում հատուկ նշել եմ, որ քվանտային աշխարհը ներխուժել է արդեն մեր կյանք եւ մենք պետք է պատրաստ լինենք նրա, որ այն ամենը ինչ մեզ շրջապատում է, նկատի ունեմ սարքերը, կոմունիկացիաները, այս կամ այն կերպ անցնելու են քվանտային օրինաչափությունների սկզբունքների աշխատանքի վրա։ Ուրեմն հետեւաբար առաջինը շատ կարևոր է արդիականությունը այն գիտական թեմայի, որը որ դուք ներկայացնում եք նման խոշոր գրանտի հավակնելու համար։ Երկրորդը մենք շատ կարևոր երկու անձնավորություն ունենք մեր գիտական խմբում, դա ինքը Դավիթն էր Հայրապետյան եւ Դավիթի կինը Պայծառը Մանթաշյան, ով փայլուն կերպով կարողացավ օգնել Դավիթին հստակ ձևակերպել խնդիրները, որոնք որ մեր առջև դրված են, նախանշել այն ճանապարհային քարտեզը, որով որ պետք է առաջնորդվեն մեր գիտական խմբերը, խոսքը վերաբերվում է մեր եւ մեր ուրեմն գործընկերներին, դա Գամբուրգի համալսարանն է Գերմանիայում եւ Պատրասի համալսարանը Հունաստանում, պրոֆեսորներ 3, բայց կարևոր այն հանգամանքն էր, որ այսպես կարելի ասել գլխամասային կազմակերպությունը մերն էր, հայ-ռուսական համալսարանը մեր գիտական խումբն էր եւ Համբուրգի համալսարանը եւ Պատրասի, իմիջիալից ասեմ, երկուսն էլ բավականին լուրջ համալսարաններ են, եվրոպական հեղինակավոր, մի խմբի գիտական ղեկավարը պրոֆեսոր Բեստերն է, մյուսը պրոֆեսոր Պասկոտասը, հունական կողմը, նախ եւ առաջ հրաշալի անձնավորություններ են, ինչպես մարդիկ եւ փայլուն գիտնականներ են։ Մենք միասին այսպիսի երրակողմ մի թիմ ստեղծեցինք, մի ծրագիր ձևավորեցինք, որի շուրջ բավականին մեծ քանակի նրբություններ պետք էր քննարկվել եւ փայլուն կերպով այդ աշխատանքը։ Եթե փորձեմ ամփոփեմ ճիշտ հասկացա թե չէ, այսինքն պայծառի գործը, որը հաջողության հիմքում իրականում ընկած, եղել է հենց դա, շատ լավ հասկանալ արդիականությունը, այսինքն որ տեսանկյունից մատուցել, այո, տալ ձևակերպային քարտեզը, թե ինչեր պետք է արվեն։ Փուլերը, այսպես ասած, տեխնիկական այնպիսի նրբություններ, որոնք չափազանց գնահատվում են։ Հանձնաժողովի կողմից, հասկանում եք, այսինքն գիտական կողմը, զուտ գիտական հոդվածները, սեմինարները, աշխատանքները, այդ ամենը գիտական խումբը պետք է ինքնըստինքյան ունենա, բայց մատուցել համապատասխան կերպով եւ տալ ճիշտ անկյան ներքո այդ ամենը ներկայացնել, դա չափազանց նուրբ հարց է, որը խորը գիտակ կարող է իրականացնել։ Շատ ուրախ եմ, որ լսեցինք պայծառի մասին, որովհետեւ ունիկալ սկիլ ոնց են ասում, ունիկալ համադրություն է։ Համադրություն է տարբեր։ Պետք է հաշվի առնել նաեւ այն հանգամանքը, որ պայծառը ինքը ֆիզիկոս է։
Եվ այո, նա եւ PhD դա է, նա կարևոր է շատ, գիտությունների հարմար է։ տեխնացու է, շատ լայն մտահորիզոն ունեցող անձնավորություն է, պայծառ բազմակողմանի Անցնում է դեպի հենց մենեջմենտ։ Եվ նա փայլուն կերպով կարողացավ հենց այդ հարցը լուծի։ Դավիթը հոյակապ կազմակերպեց աշխատանքները, ինչ այլոց ասեմ, որ նա արտակարգ կազմակերպիչ է։ Դավիթը թե պայծառ, Դավիթը փայլուն կազմակերպիչ է։ Ուրախ եմ, որ Հիմա տեսնում եմ, որ այդպիսի երիտասարդ եւ տաղանդավոր ֆիզիկոսը, որ նաև կարողանում է այդպիսի կազմակերպչական գործ իրականացնել, դա շատ ուրախացնում է։ Եվ պայծառը Դավիթը ոնց որ համալրելով մեկը մյուսին արտակարգ կերպով, էլի, փայլուն զույգ են, էլի, եւ ուրախ եմ, որ խոսում ենք այստեղ մի դրական եւ հրաշալի գործընկերներ, մարդիկ, որոնց շատ սիրված են նաև գիտական կոլեկտիվի կողմից, համայնքում։ Այո, եւ քանի հոգի է ձեր խումբը։ Հիմա ես ձեզ ասեմ, մեծ է խումբը։ Ակադեմիկոս Ղազարյանի կողմից ստեղծած թիմը այսօր 4 սերունդով ներկայացված է մեր ամբիոնում։ Պատկերացնում եք։ Ու քանի հոգի աշխատում։ Մոտավորապես 15 հոգի։ 15 հոգի։ Այո։ Երիտասարդներ շատ են։ Երիտասարդներից, որոնք մեծ մասը դա ասպիրանտներ են, բակալավրներ են եւ մագիստրոսներ են, որոնք շատ ակտիվ աշխատում են, ունենք արդեն երիտասարդներ, ովքեր պաշտպանել են իրենց ատենախոսությունները, բայց միևնույնն է շատ կապված են գիտական խմբի հետ, գնում գալիս են համատեղ աշխատանքներ են կանում եւ կան նաեւ հրաշալի տղաներ, ովքեր դուրսն են, արտերկրում են աշխատում, օրինակ Լյուդվիկը Պետրոսյան Ջեքսոնի համալսարանում, Վանիկը Շախնազարյան, ով ԻՏՄՕ-ում է։ Այսօր ամբիոնում աշխատում են ակադեմիկոս Ղազարյանի 4 սերնդի ներկայացուցիչներ։ Այո, պրոֆեսոր Վլադիմիր Հարությունյանը, ով 70-անց է, եւ օրինակ մեր երիտասարդները, ասենք Բաղդասարյան Դավիթը, ով 27-28 տարեկան է, հասկանում եք։ Այսինքն դա բավական եզակի դեպք է, երբ մեր հայտնի ակադեմիկոսը ունի ստեղծած նման դպրոց, սերունդներով շարունակական։ Ոնց է հաջողվել։ Ես գիտեք գաղտնիքը իմ կարծիքով կարևորագույն Էդուարդ Մուշեչի հատկանիշի մեջ է թաքնված, նա չափազանց նվիրված է իր գիտական դպրոցին։ Դպրոց ստեղծելուն, հա։ Ոչ միայն, նա շատ սիրում է իր աշակերտներին։ Հայաստան ակադեմիկոս Ղազարյանը վերադարձել է 69 թվականին, երբ Մոսկվայի պետական համալսարանում էր ասպիրանտուրայում էր սովորում։ Իդեպ ես ասեմ, որ նա համաշխարհային ճանաչում ունեցող Բոգոլյուբովյան դպրոցի ներկայացուցիչն էր, ակադեմիկոս Բոգոլյուբովը դա շատ խոշոր գիտնական տեսաբան ֆիզիկոս է եւ Դուբնայի տեսական ֆիզիկայի դպրոցի հիմնադիրը, Միջուկային Միացյալ ինստիտուտը հետազոտությունների եւ ուրեմն ըստ էության նանոգիտությունը Հայաստան բերել է Էդուարդ Ղազարյանը, ակադեմիկոս Ղազարյանը։ Ոչ միայն բերել այդ դպրոցը ստեղծել, այնուհետև զարգացող նա դպրոց։ սկսել է աշակերտներ իր սուրճ հավաքել, ընդ որում դասական օրինակ է, երբ ինքն է լինում, այնուհետև 1-2 աշակերտ է, այնուհետև խումբը մեծանում է, ձևավորվում է հզոր թիմ, սկզբում դա պետական համալսարանում էր, հետո երբ ակադեմիկոս Ղազարյանը առաջարկ ստացավ գլխավորել Պոլիտեխնիկ ինստիտուտի ֆիզիկայի ամբիոնը, նա իր դպրոցով տեղափոխվեց այնտեղ, ստեղծելով մի փայլուն համասփյուռ երիտասարդ եւ տաղանդավոր գիտնականների, դպրոցը սկսեց մեծանալ։ Այսօր Էդվարդ Ղազարյանի աշակերտները մոտարապես 40 հոգի գիտությունների տեխնացու են եւ մոտ 10 հոգի գիտությունների դոկտորներ են։ Այսինքն աշխատում են մնալ գիտության հիմնականում շատ ակտիվ աշխատում են գիտության ոլորտում, Հայաստանում են, Ռուսաստանում են, արևմտյան համալսարաններում են։ Այսինքն նա կարողացավ բացառիկ մթնոլորտ ձևավորի իր գիտական դպրոցում, ընդ որում գիտեք բոլոր կարևորագույն հաջողությունները պայմանավորված են իմ կարծիքով մի կարևոր հանգամանքով։ Նա երբեք չի առաջնորդվել բաժանիր որ տիրես սկզբունքով։ Նա միշտ ամեն ինչ արել է, որ գիտական խմբում առողջ մթնոլորտ լինի, նախ եւ առաջ բարոյահոգեբանական։ Օրինակ, երբ մենք ինչ-որ երիտասարդի գիտական խումբ ենք ուզում բերենք, Էդուարդ Մուշեչը երբեք չի ասում, ինքը լավ կարողանում է ինտեգրալ հաշվել կամ դիֆերենցիալ հավասարում լուծել։ Նա ասում է այդ ամենը մենք սովորացրել, դա լավ մարդ է, նա կարգին անձնավորություն է։ Եվ ես կարծում եմ, որ հաջողության բանալին հենց դրանում է կայանում։ Եվ մեկ կարևոր նաև հանգամանք կար, ինքը երբեք
ուշադրություն չի դարձրել այնպիսի գործոնների վրա, որոնք միգուցե տարածված են եղել հայկական իրականության մեջ, ինչ ընտանիքի երիտասարդ է, ծնողները ովքեր են, կոպիտ ասած ամենաանտեր երեխեն կարող էր գար մտնի պրոֆեսոր Ղազարյանի գիտական թիմ եւ փայլուն հաղթանակների հասնի, հասկանաք, այսինքն նա շատ նվիրված էր իր դպրոցում եւ ես պետք է ասեմ, որ այդ նվիրվածությունը իր դպրոցին նաեւ միշտ խրախուսվել է Էդուարդ Մուշեիչի կնոջ, տիկին Լյուդմիլայի կողմից, ով բացառիկ կերպով այդ հարցում իր ամուսնուն թիկունք է եւ այդ իսկ պատճառով առհասարակ Ղազարյանի ընտանիքը շատ սիրված է իր աշակերտների կողմից։ Իմիջիալից ասեմ, որ նա նույնիսկ իր դուրը չի գալի, երբ ասում են գիտական դպրոց, նա ասում է մենք դպրոց չենք, մենք ընտանիք ենք։ Եվ նա գիտական հայրն է այդ ընտանիքի, ունենալով զավակներ, թոռներ, ծոռներ եւ այլն, այսպես։ Իսկ երիտասարդներ շատ են։ Կան երիտասարդներ կան, շատ ակտիվ ասպիրանտներ կան, փայլուն կերպով սլավոնականի ասպիրանտներ են, թե ոչ միայն։ Այո, օրինակ հենց այս պահին մեր երկու ասպիրանտներ, Մկրտչյան Մհերը եւ Խաչատրյան Խաչատուրը հիմա գտնվում են ուրեմն այս պահին Բելգիայում, այո, եւ այնտեղ ուրեմն Բրյուսելի համալսարանից մեկում նրանք Էրազմուս ծրագրի շրջանակներում իրենց հետազոտական աշխատանքն են կատարում շատ առաջավոր ֆոտոնիկայի լաբորատորիայում։ Մենք ունենք բազմաթիվ ասպիրանտներ այստեղ Հայաստանում, որոնք նույնպես մեկնում են արտերկիր, գալիս են շատ ակտիվ համագործակցում ենք եւ ասպիրանտները ակտիվ աշխատում։ Այսպես մի հարց տամ, գիտուժի հիմնական ձևակերպված պահանջներից մեկը այն է, որ ասպիրանտների տեղերը, այսպես ասած, Հայաստանում պետք է կտրուկ ավելացի, այսինքն պետք է խրախուսի ավելի ակտիվ ներհոսքը դեպի գիտություն։ Դուք ես զգում եմ, որ շատ ակտիվ աշխատող գիտական խումբ եք ու նաև ֆինանսապես երևի ինչ-որ առումով ապահոված չասեմ, բայց նաև ֆինանսապես շատ հետաքրքիր համագործակցությունների մեջ եք։ Խնդիր ունեք ավելի շատ երիտասարդներ գրավելու։ Ու արդյոք կարևոր է ձեր համար, որ ասպիրանտների քանակը պետությունը եկեք ամենապարզ մի խնդրի պատասխան տանք։ Մենք սերնդափոխություն երևի ուզում ենք, չէ՞ որ լինի։ Սերնդափոխությունը միայն եւ միայն երիտասարդների միջոցով կարող է իրականացնել։ Այլ կերպ ասած, պետք է ամեն ինչ անել, որ ստեղծել լավ պայմաններ, որ երիտասարդները մնան գիտության մեջ եւ աշխատեն։ Բնականաբար մենք խիստ շահագրգռված ենք, որ ասպիրանտական տեղերը դա տեսնում եք կոնկրետ քայլ, որ անհրաժեշտ է անել մեր իրականությունում։ Նախ եւ առաջ պետք է ստեղծել պայմաններ, որ ասպիրանտները այնքան թոշակ ստանան կամ հետազոտությունների համար ինչ որ որոշակի վարձատրում, որ կարողանան կենտրոնանալ գիտական աշխատանքների վրա։ Տեսեք, Ռուսաստանը այդ հարցը լուծեց շատ հետաքրքիր կերպ։ Ռուսաստանում հայտարարեցին մեգա գրանտերի ծրագրեր, այսինքն շատ մեծ գրանտերի, որոնց շրջանակներում ասպիրանտները ստանում են մոտավորապես $1000 թոշակ Ռուսաստանում։ Այդ համեմատականը եվրոպական չէ՞, Եվրոպականը կրկնակի անգամ ավելի բարձր է, սակայն եվրոպական գները մոտավորապես նույնչափ ավելի բարձր են։ Այլ կերպ ասած, կարելի ասել, որ նրանք բավականին հաջող կարողանում են իրենց գիտական խմբերում աշխատել, կենտրոնալ գիտական աշխատանքների վրա եւ ասեմ, որ դա անմիջապես շատ կտրուկ բարձրացնում է արդյունավետությունը գիտական խմբերի աշխատանքի։ Երկրորդը, երևի ամենակարևորը նա է, որ պետությունը պետք է լավ հստակ հասկանա, որ գիտությունը դա մի ոլորտ է, որը ունի ռազմավարական նշանակություն պետության ապագայի համար։ Եվ գիտեք, ընդհանրապես ասած, գիտական թիմերի շարժիչ ուժը դա երիտասարդներն են։ Երբ գալիս է որոշակի տարիք, արդեն հավանաբար ուղեղի ճկունությունը այնպես լավ չի արտահայտված լինում հետազոտողի մոտ եւ երիտասարդի, այսպես ասած, աջակցությունը չափազանց կարեւոր է դառնում, որովհետեւ կոպիտ ասած այն ինչը որ դու առաջ կարողանում ես հաշվարկը իրագործես մեկ շաբաթվա ընթացքում, դու զգում ես, որ արդեն 2 շաբաթն է, նույնիսկ քիչ քո համար։ Իսկ երիտասարդները, որոնք ակտիվ են, նրանք շատ նենց խանդավառությամբ, մեծ ոգևորվածությամբ աշխատում են, սահմաններ չունեն մտահորիզոնի, չէ՞։ Այո, եւ ինչ որ առումով նաեւ երիտասարդների համար հեղինակություններ գոյություն չունեն, ինչ շատ կարեւոր է։ Նրանք ազատ են, կարծրատիպեր չունեն։ Եվ այդ իսկ պատճառով շատ հետաքրքիր է լինում աշխատել երիտասարդների հետ եւ ասեմ, որ Ռուսաստանը համենայն դեպս ֆիզիկայի ոլորտում ասպիրանտական տեղեր անվերջ քանակի կարող է հատկացնել, որովհետեւ հասկանում են, որ տեխնոլոգիական զարգացման հիմքը
այդ բնական գիտություններն են, տեխնիկական գիտություններն են։ Իսկ պետությունները այսօր ըստ էության տեխնոլոգիական մրցավազքի են դուրս եկել եւ այն երկիրը, ով տիրապետում է լավ տեխնոլոգիաներով, նա նաեւ կարողանում է ստեղծել որակյալ անվտանգային համակարգ։ Եվ հետեւաբար հասկանալի է դառնում, որ արդեն պետական նշանակության գործ է ունենալ գիտություն։ Այս էլի կոնկրետ պրագմատիկ հարցամ։ Ֆինանսների անհրաժեշտ քանակության դեպքում ինչքան որ պետք է այդքան գումար ունենք, դուք կարողանաք ձեր թիմը մեծացնել 2 անգամ, 4 անգամ։ Ну 4 անգամ դա մի քիչ շատ է, բայց այն առնվազն կկրկնապատկենք դա հաստատ։ Ինչի եմ ասում ես, որովհետև ֆիզիկա, մաթեմատիկական ուժեղ դպրոցը այդ պետության հարստություն է, որ եթե հիմք կա, ինչքան պոտենցիալ ունենք աճեցնելու։ Ենթարան գիտակցում ենք հիմա, քանի որ մենք հասել ենք մի տխուր իրավիճակի, երբ որ անդունդի եզրին ենք այսպես ասած կանգնած, ֆինանսները ավելացնելու դեպքում կարող է շանս չունենանք վերստեղծել այդ դպրոցները։ Այդ կոնտեքստում եկեք ես օրինակ բերեմ, հա, ձեր հարցի, Արամ ջան։ Երբ Անդրեյ Գեյմը Նոբելյան մրցանակի արժանացավ, նա աշխատում էր Նոբելյան մրցանակի այդ ստանալու պահին, նա աշխատում էր Մանչեսթերի համալսարանում, Մեծ Բրիտանիայում։ Եվ դա մոտարապես այն ժամանակաշրջանն էր, երբ ձևավորվում էր Սկոլկովան Մոսկվայում, եւ ըստ էության Գեյմին բացառիկ գումարներ առաջարկեցին, որ նա Մանչեսթերից տեղափոխվի Ռուսաստան։ Ֆիզիկ է Գեյմը, այո, Սկոլկովը ֆիզիկ բիզնես դպրոց չէ Սկոլկովը։ Չէ, լրիվ այլ նպատակ է ունեցել, չէ։ Սկոլկովան դա ըստ էության Ռուսաստանի պատասխանն էր MIT-ին, Ստենֆորդին, այդ սիլիկոնյան հովտին, էլի, այսպես ասած, եւ նրանք փորձում են ստեղծել մի այդպիսի մի բան, հասկանալով, որ Ստենֆորդի համալսարանը դա հենց միջուկն է ամբողջ այդ համակարգի բարձր տեխնոլոգիական այդ հովտի, սիլիկոնյան հովտի, նրանք հասկանում են, որ մի նման բան պետք է այնտեղ ստեղծել եւ այնտեղ Սկոլցեխի գաղափարը եղավ, ոնց որ MIT-ն է, Ֆիզտեխն է եւ Սկոլցեխը։ Եվ ես հիշում եմ պատասխան նամակը Անդրեյ Գեյմի, որում նա գրել էր, ասել էր դուք այնտեղ ինչ է ցնորվել եք, կարծում եք, որ անվերջ քանակի գումար տակ մարդիկ կգան ձեր մոտ աշխատելու, չեք հասկանում, որ պետք է գիտական մթնոլորտ եւ միջավայր ձևավորել, իսկ դա ձևավորվում է տասնյակ տարիների ընթացքում։ Եվ այն ժամանակ Գեյմին հարց են տալի, ասում են իսկ ինչպես մենք կարող ենք նպաստել գիտությանը այնպես, որ մենք կարողանանք մեծ քանակի Նոբելյան մրցանակակիրներ նույնպես ունենանք, նա փայլուն պատասխան է տալի։ Նա ասում է, գիտեք, առանձին ինչ որ ծրագրեր իրականացնելով դուք ոչ մի արդյունքի չեք հասնի։ Դուք պետք է 25-30 տարի մշտապես ձեր հնայի բավականին զգալի տոկոսը ներդնեք գիտության եւ կրթության վրա, տարածեք գիտությունը լայն շրջանակներում, ամեն կերպ փորձեք պրոպագանդել գիտությունը, գիտահանամաչելի ծրագրերի միջոցով, միջոցառումների եւ միգուցե 35 տարի հետո դուք կսկսեք առանձին կղիզակներ ձևավորել, որոնցում որ կառաջանան այդ երիտասարդները, որոնք կհավակնեն Նոբելյան մրցանակների, այսինքն այդ կարգի հայտնագործություններ կանեն։ Եկեք չմոռանանք, որ Խորհրդային Միությունում հենց այդպես էլ եղավ։ Այն գիտությունը, որը 20-ական, 30-ական թվականներին շատ ինտենսիվ պրոպագանդվում էր եւ ֆինանսավորվում էր Խորհրդային Միության կողմից, սկսեց կրակել 50-ական, 60-ական, 70-ական, ընդհանուր մինչեւ 2000 թվականը, երբ Գինզբուրգը եւ Աբրիկոսովը, Ալֆերովը արժանացան Նոբելյան մրցանակների։ Դրանք այդ աշխատանք, այդ հերահար հարված այդտեղ որ լինում է, արձագանքը այդպես է լինում։ Ստեղ էապես խանգարում է այն հանգամանքը, որ մարդիկ, ովքեր որ կանգնած են այդ կառավարչական ղեկերի մոտ, նրանք մի քիչ ավելի շատ բիզնեսմենի հոգեբանությամբ են առաջնորդվում։ Դա չի աշխատում։ Հասկանու եք, օրինակ, երբ խոսում են բիզնեսմենը ես կասեի, որ լավ բիզնեսմեններ շատ երկարաժամկետ է մտածում։ Ես իրավունք չունեմ կարծիք հայտնելու, թե ես բիզնեսից հեռու մարդ եմ, բայց ես ուրիշ բան գիտեմ, էլի, որ օրինակ երբ խոսում են Շվեյցարիայի պես երկրի բարձր տեխնոլոգիական լինելու մասին, իսկ նրանք շատ բարձր որակի տեխնոլոգիական ինստիտուտներ եւ համալսարաններ ունեն, նրանք միշտ հիշեցնում են այն բանի մասին, որ չմոռանանք, որ ժամացույցները Շվեյցարիայում են ամենալավը ստեղծվել։ Այսինքն տեսեք որտեղից է գալի այդ հիմքը։ Եվ դա մշակույթ է, ազգային պետական մշակույթ է, գիտական այդ ներուժի ձևավորումը, որը նաև ազգի մտածելակերպն է ձևավորում։ Մենք ունեցել ենք, չէ՞, ինչ որ առումով։ Ունեցել ենք։ Եվ մեծ հաջողությամբ տապալել։
Խորհրդային Միության անկումից հետո։ Ընդ որում թվերը ապշեցնող են։ Իրոք հայերը տաղանդավոր ազգ են, գիտեք, ես ասեմ։ Ես իհարկե միշտ հակված եմ, որ դա հայերը 40 չէ, ես կարող չեն գնում կոնկրետ 43 թվականին Օրբելին ձևավորում է Հայաստանի գիտությունների ակադեմիայի, այսպես ասած, կորիզը։ Սկսում են ստեղծել այդ ակադեմիան։ 43 թվականին պատերազմի ամենաթեժ այո, ամենաթեժ ժամանակ նրանք ստեղծում են հայկական բաժանմունքը Խորհրդային Միության գիտությունների ակադեմիա, որը հետո դառնում է արդեն հայկական ՍՍՀ գիտությունների ակադեմիա։ Այն ժամանակ Հայաստանում շատ քիչ գիտական հետազոտություններ էին կատարվում։ Կային որոշ պեղումներ, եթե ես չեմ սխալվում, Սասունցի Դավթի էպոսի հետ կապված ինչ-որ հետազոտություններ էին կատարում, եւ ինչ-որ խնդիրներ բացարձակապես ինչ-որ բաներ կային, որոնք կապված էին ուրեմն բանը երկրի մասին գիտության հետ կապված, այդ գեոլոգիայի հետ կապված։ Իհարկե մինիմալ ինչ-որ մակարդակ։ Շատ ցածր քանակի ինչ-որ խնդիրների ցանկ էր քննարկվում։ Ուրեմն մոտավորապես 50 տարի հետո 50 տարի հետո 43-93 93 թվականին դեռ բավականին մեծ հզորություններ կար հայկական ակադեմիայի անձնակազմը շատ մեծ էր, հետազոտություններ են կատարում Հայաստանի գիտնականները տիեզերական ծրագրերից սկսած կենսատեխնոլոգիաներից վրճացրած խոշորագույն խորհրդային ծրագրերում ունեին շատ լուրջ մասնակցություն։ Ես մի անգամ բայց այդ մասնակցությունը արդեն զգալ է ոչ թե 93-ին, այլ 70-ին, 85-ին այո, ես նկատի ունեմ այդ գագաթը պիկը, երբ արդեն բոլոր ուղղություններով էր դա գնում, ես որտեղից գիտեմ, հայրս աշխատում էր տիեզերական ծրագրերի վրա։ Հասկանում եք, նա աշխատել է ակադեմիկոս Գրիգոր Գուրզադյանի թիմում, երբ Օրիոն 2 ծրագիրն էին իրագործում, եւ ես հիշում եմ, թե ինչպիսի գործողումներ էր հայրս գնում, բնականաբար նա ոչ մի չէր ասում, ուր է գնում, ինչ է անում, բայց մենք գիտենք, որ նա շատ լուրջ ծրագրերի է մասնակցում։ Իմ ծանոթներ կային, որոնք շատ լուրջ կենսատեխնոլոգիական ծրագրերի էին մասնակցում, որտեղ շատ լուրջ արդյունքներ են, մենք ունենք հզորագույն քիմիական արդյունաբերություն։ Այդ ամենը ստեղծվեց ընդամենը 50 տարվա ընթացքում։ Նկատեք, Խորհրդային Միության կոլապսից հետո 30 տարվա ընթացքում Հայաստանում ոչ մի բան չկարողացավ։ Անկախության առաջին 30 տարին արդեն անցավ, այսինքն 50 տարին այդքան էլ մեծ բան չէ։ Այսպես։ Ոնց է գնահատում կառավարության վերջին քայլը, որ ինչ որ դրական քայլեր, ֆինանսները մեծացնելու ուղղությամբ փորձեր։ Այդ առումով ես պետք է իմ մեծագույն շնորհակալությունը հայտնեմ Գիտուժ այդ թիմին, Գիտուժի թիմին, որովհետև այդ թիմը իրոք շատ լուրջ ինչ որ առումով նույնիսկ ճնշում գործադրեց կառավարության ներկայացուցիչների վրա, պարզապես բարձրաձայնելով այս ամենը։ Իսկ բուն քայլը երևույթամբ ոնց կնահատեք։ Ես մի փոքր ուղղակի ակնարկ անեմ դեպի այն ամենը, ինչը կապված էր գիտության ընկալման առումով պետության կողմից եւ ինչ որ պայծ սկսած գիտնականները լռեցին։ Բազմիցս դա ասել եմ եւ ստիպված եմ նորից կրկնեմ, մեր որևիցե կառավարություն չփորձեց խորքային գիտակցել գիտության դերը Հայաստանի Հանրապետության կյանքում։ Ինչի է դա։ Նույնիսկ առաջին կառավարությունը, որտեղ բոլորը գիտնականներ էին։ Գիտեք, ես հիմա կարող եմ մի բան ասեմ, որը երևի շատերին կվիրավորի, բայց հիմնականում անհաջող։ Ճշմարտություն դառնա, հա։ Անհաջող գիտնականներ էին։ Լավ։ Եվ դա իրեն զգացնել տվեց հետագայում։ Դա իմ համոզմունքն է, իմ կարծիքն է։ Խնդրում եմ թող որևէ մեկը չվիրավորվի։ Ես կարծում եմ դա է պատճառը։ Ես խնդիրների էությունը հասկանալ։ Ընդհանրապես ասած, երբ վիճակը վատանում է տնտեսական, զարգացած երկրներում սկսում են ներդնել կրթության եւ գիտության մեջ, որովհետեւ հասկանում են, որ հաջողության բանալին այդտեղ է։ Շատ པարզ պատճառով, տեսեք, ինչի Գերմանիայում կրթությունը անվճար է։ Մենք գիտենք, որ գերմանացիները չափազանց լավ փող են հաշվում։ Որն է պատճառը։ Պատճառը շատ པարզ է։ Կիրթ մարդը միշտ ավելի մեծ քանակի գումար է կարողանում վաստակել։ Հետևաբար համապատասխան
գումարները, որոնք որ նա ուղարկում է բյուջետ, տարատեսակ հարկերի տեսքով շատ ավելի մեծ է, քան այն դեպքում, երբ մարդը անգրագետ է։ Հետաբար նրանք հասկանում են, որ նման մարդիկ պետության համար մեծ արժեք են ներկայացնում։ Կիրթ հասարակությունը պաշտպանված հասարակություն է։ Եվ ամենակարևորը կիրթ հասարակությունը արժանապատիվ հասարակություն։ Ես կարծում եմ, որ այդ արտահոսքը եւ ազգաբնակչության ծանր սոցիալական վիճակը պայմանավորված է ցածր կրթական ցենզով։ Եթե այդ ամենը լիներ մի քիչ ավելի բարձր, պատկերը այլ կլիներ։ Հետևաբար պետությունը պետք է գիտակցեր գիտության դերը, չկարողացան գիտակցել։ Գիտնականները փորձում են բացատրել, որ դա այդպես չի, բայց հասկանում եք, գիտնականների նկատմամբ վերաբերմունքը շատ հեգնական էր։ Ձեր գործը ինչ է, գիրք չեք կարդում, դուք ինչ եք ստեղծում եւ այլն, այլն։ Եվ երբ դու սկսում ես պատի հետ վիճել, ինչ որ բայց սկսած դու լռում ես, որտեղ անիմաստ է։ Գիտնականները լռեցին։ Սկսեցին իրենց հարցը ավտոնոմ լուծել։ Սակայն մի մասը կար, որ ասում էր, որ հաշվի առեք, թանկ եք վճարելու այս ամենի համար, որովհետև գիտության ոչնչացումը բերելու է կրթության անհապաղ դեգրադացիայի, իսկ դրա հետևանքը լինելու է անվտանգային համակարգի փլուզումը։ 20 թվականին մենք դա տեսանք։ Ես դաժանվան եմ ասում, բայց դա էր դրա հետևանքը։ Հիմա շնորհիվ այդ տղաների գիտուժի, որոնք ըստ էության շատ լուրջ պահանջ ներկայացրեցին, լինելով ոչ գիտնականներ, այլ լինելով այդ բարձր տեխնոլոգիաների ինդուստրիայի աշխատողներ, նրանք պետությանը ինչ որ առումով սթափեցրեցին, որովհետև ի վերջո այն մարդիկ, ովքեր բավականին զգալի գումարներ են բյուջետ ներկայացնում։ Եթե տղաները կանգնում ասում են, պարոնայք, իրավիճակը լուրջ է, ֆինանսավորեք, մենք կորուստներ ենք ունենալու։ Դա նշանակում է, որ պետությունը պետք է արդեն հասկանա, որ դա պարզապես լոկ ինչ-որ ատրիբուտիկա չի։ Ես միշտ ասել եմ, Հայաստանում գիտությունը դա մի ինչ-որ գործոն էր, որով հայերը փորձում են ցույց տան պետական հայրերը, որ մենք քաղաքակիրթ ազգերի դասին ենք դասվում։ Այսինքն մենք ինչ-որ մի ցեղ չենք աֆրիկյան, այ տեսեք, մենք ունենք ակադեմիկոսներ Ալիխանյաններ, մենք Մերգելյանն ենք եւ այլն, այլն։ Չնայած այդ ամենը շատ արագ վերածում էր պարզապես կենացների եւ առարկայական բնույթի զրույց տեղի չէր ունենում։ Այնինչ եթե լիներ հետևողական քաղաքականություն եւ փորձային հասկանալ գիտությունը ինչի համար է պետք եւ ինչպես պետք է այդ ոչ թե թերաֆինանսավորել եւ հետո դժգոհել, այլ նորմալ ֆինանսավորել, ծաղկաքաղ անել եւ արդյունքում ասել այս արդյունքները, մենք կունենայինք լրիվ այլ պատկեր։ Օրինակ Էստոնիայում իրավիճակը այդպեսին է։ Ես չեմ դուք տեղյակ եք թե չէ, բայց կրթական համակարգերը երբ գնահատում են, էստոնացիները առաջին եռյակում են, Հայաստանից ավելի փոքրաթիվ ազգաբնակչության առումով երկիր է։ Այսինքն դա պայմանավորված է նաև ժողովրդի մշակույթով։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ երբ որ ինչ-որ մի process-ի երկարաժամկետ process-ի մասին ենք խոսում ու ակնկալում, որ դա կտևի 20 տարի, սկզբում թվում է, որ դա շատ երկար ժամանակահատված է։ Ոչ միայն ակնթարթ է գնում, այլ հենց այս պատերազմը մենք, որ արդեն երիտասարդ ենք, բայց կարող ենք 20 տարի հետ գնալ նայել, թե դա ինչքան կար ժամանակ էր ու ճիշտ քայլերի դեպքում իրականում այսօր լրիվ ինչ իրականության մեջ կլինեինք։ Հարամ ջան, դա տենց է։ Դա ողբերգություն է եւ գիտեք անճարությունից մեկ-մեկ կարելի է խելագարվել։ Այնուամենայնիվ վերադառնանք հարցին, ո՞նց է գնահատում այս առանցքի քայլը։ Ինչ էֆեկտ կունենա գիտական Իրեք ի սկզբանե սпасել մեծ արդյունք պետք չէ։ Միանշանակ։ Բայց եկեք ես ձեզ մի կարևոր օրինակ։ Քայլ փոքր։ Մեր երկու տղաներ գիտական խմբից, մեկը Ռուսաստանում է աշխատում եւ մյուսը Լեհաստանում, զանգահարել են եւ հետաքրքրվել են այդ հանգամանքով։ Հարցը շատ հետաքրքիր էր տրված, ինչ է Հայաստանում լավ պայմաններ են ստեղծում գիտնականների համար։ Ես հասկացա, որ տղաները մտածում են վերադառնալու մասին։ Այսինքն դա արդեն շատ կարևոր մի ազդակ է։ Ընդ որում ես պետք է ասեմ, որ այս հարցում շատ լուրջ գործ է անում նաև գիտության պետական կոմիտեն։ Հայության Սարգիսը, Մոսյանը, Արտուրը, թիմը, այդ երիտասարդ թիմը, իսկ այնտեղ հիմա երիտասարդ։ Ես այնտեղ ընկերներ ունեմ։ Նպատակային։ Իմ կուրսեցի հրաշալի մի հատ կինը աշխատում Այդան, շատ իմ ընկերը Կարենը, երկար տարիներ մենք իրար գիտենք էլի եւ
Արտուրը եւ Սարգիսը ֆանտաստիկ գործ են։ Այսինքն կոլեկտիվի կողմից արդեն ընդունված ու գնահատված Սարգսյան Հարությունը կա, հրաշալի տղա է, ով նաեւ զբաղվում է շատ լուրջ գիտահանամատչելի ծրագրերով դպրոցականների համար։ Այսինքն նրանք մի ամբողջ sense կոմպլեքս են ստեղծել։ Լավ գործը պետք է անպայման նկատել ու ամեն կերպ գնահատել ու ծափտել։ Ընդ որում ես ասեմ, որ դա շատ արդյունավետ համակարգ էր, որը ստեղծվեց եւ ստեղ մենք պետք է մեր շնորհակալությունը հայտնենք Սամվելին Հարությունյան, Վարդանին, Սահակյան եւ Լևոնին Մարդոյան։ Այդ երրյակը չափազանց մեծ գործ արեց։ Նրանք կարողացան լավ կոլեկտիվ ստեղծեն եւ այդ համակարգը էֆեկտիվ աշխատում է այսօր։ Տղաները ամեն ինչ անում են, որ գիտական քաղաքականությունը ակտիվ զարգանա երկրում։ Տարատեսակ ուրախալի է դա լսել, հա։ Բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա, Արամյան։ Էլի վերջնական որոշում կա, այստեղ իրենք չեն։ Մենք ունենք գիտական խմբերում բացահայտ բալաստ։ Մարդիկ, որոնք արդյունավետ չեն աշխատում։ Ես հիմա բան կասեմ, որը շատ հաճախ է ասվում եւ լուրջ քննադատության առարկա է, բայց ինչ որ առումով գիտության կոմիտեն այսօր նաեւ որոշակի սոցիալական լուրջ հարց է լուծում։ Հասկանում եք, կան մարդիկ, որոնք այնպիսի վիճակում են, որ նրանցից պահանջել բարձր որակի գիտական աշխատանքներ, բայց եթե դուք այդ մի քանի կոպեկը կտրենք, այդ մարդիկ պարզապես կմահանան։ Սակայն պետք է զտում կատարել։ Եվ ասեմ, որ գիտպետկոմը դա էլ է անում հիմա։ Դնում են հատուկ պարամետրեր միջազգային գիտաչափական, որով կարելի է հեշտությամբ զտել, արդեն անում են։ Այս կամ այն կերպ անում են, արդեն անում են, արդեն։ Նրանք արդեն հայտարարել են շատ լուրջ գրանտ 5 տարվա, որի մասնակցության համար դու պետք է բավականին լուրջ գիտական ռենոմե ունենաս։ Այսինքն նույնիսկ տեխնիկական առումով այդ գրանտին մասնակցելու համար դու պետք է որոշակի նշանաջողի բավարարես։ Որը օբյեկտիվ չափում է գիտաչափական։ Այդ ամենը չափում է օբյեկտիվ, այո, գիտաչափական պարամետր, այդ հանրահայտ Սկոպուսի տվյալների հիման վրա են տղաները այդ ամենը ստեղծում, դա թույլ է տալի ծաղկակաղ անել, զտում անել։ Կար երկու տարբերակ։ Առաջինը բավականին կոշտ ձևով ուղակի դնել, կտրել եւ շպրտել, դա կբերեր շատ ծանր հարվածի, կար շատ ավելի ճիշտ քայլ, որը տղաները արեցին։ Նրանք գնացին այլ ճանապարհով։ Նրանք ասացին, եկեք մինիմումը պահպանենք այդ մարտիկ, որ այդ վիրավորանքը չապրեն, բայց մյուս կողմից վերաբաշխում կատարենք եւ այն թիմերը, որոնք իրոք աշխատում են, սկսենք խրախուսել։ Անոնց որ համակարգն է, չէ, աճեցել պալաստը 30 տարի թես սնված համակարգը։ Գիտեք ոնց է, սենց է, երբ գիտնականներից դժգոհում են, ես ասում եմ, պատկերացրեք մի հիվանդ, ում միացնում են խողովակ, որով փոխանցում են թթվածին եւ անդադ այդ թթվածինը կանգնացնում են, իսկ հետո ասում են դե այդ պարզ ուղեղով մտածի, ինչ պարզ ուղեղ, թերսնում է տեղի ունենում։ Այ իրավիճակը սա էր, բայց ինքը այդ փաստը, որ այդ աճը կա, դա շատ կարևոր է։ Ես հույս ունեմ, որ դա նախընտրական քայլ չէ, դա կիրագործվի։ Հասկանում եք, ես հիմա մի բան կասեմ, Արամ ջան, թող ներեն ինձ իմ հայրենակիցները, ես չեմ ուզում սրանով որոցե մեկին վիրավորեմ, բայց տեսեք, մենք ունենք հայ առաքելական եկեղեցի։ Անկախ նրանից ով է իշխանության գլխին կանգնած, հայ առաքելական եկեղեցին ունի իր գործառույթը եւ բոլորը գիտեն, դարեր շարունակ այդ գործառույթը լինելու է։ Ընտանիքի պահպանման գործը, ազգային արժեքների պահպանման գործը, բարոյական սկզբունքների պահպանման։ Մեկը կարող է ասի վատ են անում, մեկը լավ են անում, բայց այդ առանցքը միշտ եղել է։ Մեր եկեղեցին խաղացել է միշտ շատ կարևոր դեր մեր կյանքում։ Հասկանում եք, ես կարծում եմ գիտությունը, կրթությունը նույն ստատուսը պետք է ունենան։ Անկախ նրանից ով է իշխանության գլխին։ Հասկանում եք աչերը, ձախերը, կենտրոնական ուժերը։ Նրանք պետք է հասկանան, որ այդ ուղղությունները միշտ պետք է ունենան իրենց ռազմավարական ուղղությունը զարգացման եւ որովհետեւ մեկը իրավունք չունի դրան ձեռ տալ, որովհետեւ դա ուղղակի անդրադառնում է պետական անվտանգության վրա։ Այսօր կրթությունը եւ գիտությունը դա քաղաքական գործոն է, ոչ տնտեսական, ոչ այլ, դա քաղաքական գործոն է։ Եթե պետությունը չունի կիրթ համայնք, այդ պետությունը ոչնչացվելու է։ Ընդ որում որևէ մտքով չանցնի, թե դա հնարավոր չէ։ Տեսեք, թուրքերը նստած են Սյունիքում եւ Վարդենիսում։ Ավելի քան հնարավոր է։ Հասկանում եք, բոլորի աչքերը բացվեցին։ Հա, բայց պետք է այնպես անել, որ մենք սա ոչ թե միայն բացվեցին աչքերը եւ մենք հասկացանք, այլ նաեւ պետք է վերլուծել, ճիշտ եզրակացություններ անել եւ քայլեր ձեռնարկել։ Երբ որ այդ ամենը կարվի, մենք կսկսենք զարգանալ ճիշտ եւ կիրթ մարդը հասարակության կողմից կընկալվի ոչ թե ինչ որ մի դոձիկ, որի վրա կարող է ծիծաղեն, այլ ինչպես մի մարդ, որը կարևոր ինֆորմացիա կրող է եւ առավել եւս այդ ինֆորմացիան փոխանցող է, հասկանում եք, այդ դեպքում նոր
դուք կստանաք այն այդ բանն է էլի ճապոնացիների սկզբունքը չգիտեմ ես ասել եմ ճապոնացիները ինչ են ասում որ հարցում են ասում են որն էր պատճառը ձեր հրաշքի տնտեսական ասում են շատ բարձ բան ուսուցիչը ստացավ այնքան իրավունք ինչքան падգամավորը այնքան գումար ինչքան նախարարը եւ այնքան հարգանք ինչպես կայսրը այ եթե մենք նման սկզբունքով առաջնորդվենք հասկանում եք լուսարարը այն մարդը որը որ գիտելիք է փոխանցում լինի իրոք հարգված իսկ մեր մոտ դա այդպես եղել է գյուղեր առաջ որ մտնում էր խորհրդային միության գյուղի ուսուցիչը դպրոցի տնօրենը դրանք հանգուցային անձնավորություններ էին այդ հասարակության մեջ Ոնց նշեցիք որ ձեր երկու գոլեգաներից մեկը շատ արդեն ռեակցիա են տվել ու ցույց են տվել իրականում թե հնարավորությունների դեպքում ինչքանով պատրաստ են վերադառնալ Հայաստան դուք ո՞նց եք գնահատում ինչքան մեծ կլինի ռեպատրիացիան մեր հայրենակից գիտնականների բավարար միջոցներ ապահովելու դեպքում դժվար է ասել ինչ տոկոս կգա որովհետև անկեղծ ասած ես մի շատ պատկերացում ունեմ թե գլոբալ իմաստով որքան հայ գիտնական դուրսը աշխատում է մի բան ակնհայտ է որ կապերը շատ կուժեղանան կապերը գնացող եկողների քանակը կտրուկ կմեծանա կգան երկարատև այստեղ կմնան կաշխատեն որը իրականում դա էլ ինչ պետք է ինչ որ առումով դա հենց կարևորագույն գործոն է օրինակ Իսրայելի գիտնականները շատ ակտիվ չի որ ամբողջ կյանքը ապրեն աշխատում են գնում են Իսրայել փայլուն գիտաժողովներ Նոբելյան մրցանակակիրներ են տանում Իսրայելի համալսարաններում հոյակապ դասախոսություններ է ուսանողների հետ կազմակերպվում, այսինքն գիտական համայնքը դա մի մեծ ընտանիք է, որտեղ կան շատ սերտ կապեր, եւ այնտեղ շարժունակությունը չափազանց մեծ է։ Բայց այն, որ էապես կակտիվանա գիտական կյանքը եւ դա իր արդյունքները կտա, դա միարժեք է, ես կարող եմ անմիջապես կանադառնա կրթության որակի վրա, չէ՞։ Կբերեմ, ձեզ Արամ ջան, ուրեմն սրանց մոտավորապես մի 5 տարի առաջ հայ-ռուսական համալսարանի ռեկտոր Դարմեն Դարփինյանը սկզբունքային հարց դրեց։ Նա մենք քննարկեցինք գիտական ժողովի գիտական խորհրդի ժամանակ բավականին երկար քննարկումներ ունեցանք եւ եկանք մի եզրահանգմանը, որ գլխավոր մագիստրալային կարևորագույն ուղղությունը մենք վերցնում ենք համալսարանը գիտահետազոտական կենտրոն դարձնելու այդ խնդիրը։ 5 տարի անց ուրեմն 2020 թվականի տվյալներով հայ-ռուսական համալսարանը ճանաչվեց Հարավային Կովկասի երկրորդ համալսարանը Թբիլիսի համալսարանից հետո եւ Հայաստանի համար 1 համալսարանը ընդ որում շատ կտրուկ առաջ անցնելով եւ օրինակ մենք ավելի առաջ ենք, քան Մոսկվայի ավիացիոն ինստիտուտը, Մենձելեևի քիմիко-տեխնոլոգիական ինստիտուտը։ Ռուսաստանում այո, Մոսկվայի, այո, Մայրբուհից էլ առաջ անցանք, ասում եմ ինչ որ առումով ցավով, որովհետեւ մեր պետական համալսարանը մեր գլխավոր ազգային արժեքներից մեկն է։ Շատ կտրուկ առաջ գնացինք։ Այդ ամենի հաջողության գրավականը մի արժեք գիտական տարներ, այո, որը որ դրվեց եւ Դարփինյանը իր թիմի հետ միասին այդ ամենը Ինչի կառավարությունը չի հասկանում այս պարզ բիզնես կապը, որ գիտության մեջ դրված X դոլարը վերադառնալու է շատ կարճ ժամանակում կրթության որակի բարձրացման շնորհիվ։ Գիտեք, որովհետև կապը այդքան էլ գծային չի։ Գծային չի, բայց ինձ կողմից շատ բարձր շոշափելի է այդ կապը։ Ընդունում եմ։ Ցավոք սրտի մեր պետական այրերը դեռ բավականաչափ կրթական ցենզ չունեն, որ այդ ամենը հասկանան։ Չեմ ուզենա հավատալ, որ դա խույրականություն դա է, ոչ բացառություն չես կարող գտնել։ Սակայն դա չի լինում եւ ցավոք սրտի այդ ամենը տարիների ընթացքում միշտ եղել է։ Այսինքն հասկանում եք շատ հաճույքով խոսում են գիտատար արդյունաբերության մասին, գիտահեն տնտեսության, բայց այդ ամենը լոկ բառեր էին։ Մյուս կողմից մենք շատ լավ հասկանում ենք, որ դա բառերով չի որոշվում։ Դա մի օրգանիզմ է, կրթական համակարգ, դպրոց, բուհ եւ ամեն ինչի գագաթին կանգնած գիտական հանրություն։ Այդ երամիացությունը երբ լինում է, համակարգը աշխատում է եւ հասարակությունը դառնում է չափազանց կրթված եւ պաշտպանված։ Այ կարևորը սա է։ Ես որպես հենց գիտուժ նախաձեռնության անդամ նաեւ շատ նախ ուրախացա, որ կառավարության այս փոքր քայլը բավական դրական ընդունվել է ու կարևորվել է ձեր կողմից, բայց գիտուժի տեսակետից մենք իրականում մեր նպատակի շատ փոքր
քայլ ենք առաջ գրանցել դեպի մեր Դուք վերջնական նպատակի իրականացում։ Դուք փորձում եք փոխել հոգեբանությունը։ Այո, ու դե Եվ իշխանությունների եւ Հասարակության, հասարակության։ այո։ Իսկ դա նշանակում է, որ դուք համազգային խնդիր եք առաջ այո, ու քաշում։ այստեղ Ես հաճախոսելու համար չեմ ասում, Չէ, Անդրեա։ մենք Ես էլ միշտ դա այդպես եմ հաջողություններ ստանալու հասկացել, համար էլի։ չենք սկսել Այո, չէ, նախաձեռնությունը։ դա իրոք այդպես է։ Դա իրոք ես ես մի հատ Կոմպլիմենտներ չենք խոսում։ Եկեք ես ավարտենք մեր հարցազրույցը։ Ոնց անենք, որ մի գիտական օրինակով համայնք ավելի ասեմ, ակտիվ ասեմ ձեզ։ սկսի համագործակցել ու կոնսոլիդացվել գիտուժի նպատակների շուրջ։ Ես կարծում եմ նախ եւ առաջ պետք է շփումները Ակտիվացնել եւ հատկապես բարձր տեխնոլոգիական ընկերությունների եւ համասարանական հանրության միջև։ Առայժմ ես տեսնում եմ, որ կա բավականին զգալի տարակուսանք, երբ այդ երկու թևերը իրար հետ շփվում են։ Ինչու՞մն է տարակուսանք։ Ես կարծում եմ տարակուսանքը կայանում է նրանում, որ գիտական հանրությունը չափազանց ակադեմիական մտածելակերպի տեր մարդիկ են եւ շատ իներտ են ինչ-ինչ հարցերում։ Իսկ կորպորատիվ մտածելակերպ եւ բիզնես մոդելով առաջնորդողները շատ ճկուն են, պրագմատիկ եւ դինամիկ։ Այս երկու համակարգերը համադրել դժվար է։ Սակայն ես համոզված եմ, որ մագիստրոսական կրթության մակարդակով այդ ամենը կարելի է շատ ճկուն կերպով իրագործել։ Եվ միակ հաջողության գրավականը այն է, որ այդ երկու թևերը քայլ կատարեն դեպի իրար, կարողանան իրար հասկանալ եւ սերտ համագործակցել։ Դեպի իրար, այլ ընդհանուր նպատակի շուրջ։ Այո, այս։ Շատ շնորհակալություն։ Խնդրեմ, Շատ հաճելի զրույցի համար, հետաքրքիր զրույցի համար։